Բարև ձեզ սարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան նոր էջին, որի սիլկան տակն է, ինտերնետում ունեմ, կարող եք նայել, ես անընդհատ գցում եմ տակը, որպեսզի բաժանորդագրվեք։ Իմիջիայլոց այս ալիքը, որով նաև դեռ մեծ մասը նայում են, կգործի մինչև ապրիլի 1-ը կամ 2-ը, նրանից հետո նոր ալիքով, խնդրում եմ մի զլացեք, արագ բաժանորդագրվեք և էջը օգնեք լայքերով, գրեք ակտիվ կոմենտարիաներ, որպեսզի ավելի շատ մարդիկ նայեն հաղորդումը։ Այսօր մենք կրկին անգամ կզրուցենք մեր տարածաշրջանի աշխարհի դեպքերը և մի փոքր պատմական ակնարկ կունենանք։ Նախ ասեմ ձեզ, ինչ է կատարվում Հայաստանում, իրավիճակը ընդհանուր առմամբ այսպես են անում, տեսեք, մի հատ բում են անում, մի հատ ապուշություն են ասում, սարկում են կռիվը, ռուսամեր, ուկրաինամեր, այսպիսի բաներ, թողում են մի փոքր հանգստանա, որպես իրենց կեղտոտ խաղը խաղը, նորից անցնում է մի երկու օր, նորից մի բում, անցնում է մեկ օր, նորից մի բում, մի օր ծվի թեման, մի օր այս թեման, մի օր այն թեման, իմիջիայլոց ծվի թեման ասեմ, որ ասում են, կես ասում են Ադրբեջանից բերած էժանցու է, կես ասում են ինչ-որ նորահայտ օլիգարխ է, որը գնում է, թե ՄԿ-ի բնակարանն է, ՄԿ-ի հետ հսկատունն է գնել, թե Golden Հյուրանոցն է գրել, Golden Palace եւ այլն, հիմա էլ այդ ձուն է բերում, բայց ով է դա, անհայտ ինչ-որ մարդու անուն ազգանուն է, որը հանրությանը ընդհանրապես հայտնի չէ։ Ես ձեռն պաղ կմնամ այս մասին խոսելուց ինչու, քանի որ չգիտեմ ով է այդ մարդը եւ ով է նրա թիկունքը, չնայած գլխի եմ ընկնում, ովքեր կարող են լինել, որ կարողացան ՄԿ-ի տունը, Հովիկ Աբրամյանի տունը միանգամից անել դատի միջից անակնկալ եւ 5 միլիոն դոլարով ծախել կամ Golden Palace հյուրանոցը արագ ծախել, այսպիսով դուրս է գալիս, որ երկրի բոլոր եւ անդիմություն չաթերթավոր եւ իշխանության մարդն է, որը արագ-արագ իրենով է անում տնտեսության մեջ եւ երկրում ունեցվածքի մեծ մասը։ Դրա համար դեռ վերջնական անունը չգիտեմ, կասեմ ձեզ։ Իմիջիայլոց երկրում այն ինչ տեղի էր ունենում, թե 10 տարի առաջ, 20 տարի առաջ, ոչինչ չի փոխվել։ Նույն ձևերն են, նույն դատական process-ների խեղաթյուրումն է, նույն սպանություններն են, այնպես որ ուղղակի հիմա այնպես է եղել, որ այն ժամանակ մեկին, որ լինում էր այսպես հատուկ բարձրաձայնում են, հիմա չեն թողնում բարձրաձայնվի, ինչպես ցավոք սրտի զոհված զինվորի համար բռնում են իր ծառայակցին, ասում են դու ես սպան է, նույնն է սա, քցում են, մարաստում են էժան մարդու վրա, այսինքն ցանկացած սպանության, ցանկացած մեծ կրիմինալի տակ թաքնված են ավելի մեծ մարդիկ, բայց իրենք ներկայացնում են մի հատ անկապ մարդու, որ իբր նրա վրա փաթաթեն եւ այլն, որ այդ գործը ջրվի գնա։ Այս մասին շատ ասելու բան կա, բայց ընդհանուր առմամբ կասեմ, երբ որ հարմար ժամանակը գա, ոչ թե վախենում եմ, այլ ուզում եմ 100%-անոց տեղեկատվությանը տիրապետեմ, քանի որ երբ որ չես տիրապետում 100%-անոց տեղեկատվությանը, դուրս է գալիս, որ ուղղակի օդի մեջ անուններ ես տալիս, իսկ այդպիսի բաները ես չեմ սիրում, քանի որ հաղորդման ֆորմատը ոչ թե ինչ-որ բացահայտումներ անելն է, այլ ընդհանուր երկրի վիճակը ցույց տալն է եւ բարոյական հոգեբանական աջակցությունն է, որ մարդիկ զգուշ լինեն, որ հանկարծակի չմտնեն այդպիսի բաների տակ, թեկուզ ներսում ներքին թշնամիները փողի միջոցով ինչպես հանուն պարացնում են, խեղճերը խեքին են հանել դեհոլ խփել տվե, ով գիտի ծնողներն է, չգիտեն, ես տեղյակ չեմ, ինչեւ այսպիսի բաներից զերս մնա, քանի որ ցանկացած փողային վճարման դեպքում ձեզանից ստանալու են մեկին 10,000 անգամ ավել։ Միշտ այդ պապենական խոսքը կա, անվճար պանիրը միայն մկան թակարդում է։ Այսինքն ցանկացած դեպքում, եթե ձեզ փող են առաջարկում որևէ բան անելու համար, հիշեք, որ դրա դիմաց պատապ, դուք 10,000 անգամ ավել պատասխան եք տալու, դեռ չգիտեք դրա հետ ինչ է կապված, դեռ չգիտեք։ Արցախում կրկին անգամ չկա գազ, չկա, ուղղակի չկա գազ։ Հայերը տարբեր միջոցներով տարբեր տեղերում բարձրաձայնում են իհարկե աշխարհի, բայց աշխարհը ընկած է Ուկրաինայով, Ռուսաստանով, հա, միայն Ֆրանսիան կամ միջազգային Freedom House եւ այլ թերթերն են արձագանքի այս դեպքին։ Իսկ ցավոք սրտի Հայաստանում ուրիշ ժամանակ էս ամսին լինում էր 25-26 աստիճան, հիմա ցուրտ է, ձյուն է, Արցախում դեռ մարդիկ հերոսաբար դիմադրում են այս ամբողջին, չասեմ երկրի ղեկավարության անունը չտամ, նրանք ինչի են պատրաստ, ամեն ինչի պատրաստ են, կարճ ասեմ, Ռուսի-Թուրքի իրամանով, բայց ինչ է լինելու Պուտինի վիճակը եւ նրան հետեւող իշխանության վիճակը։ Նախ ասեմ ձեզ, որ Պուտինի ամբողջ իշխանությունը կախված է հենց իրենց ներսում մազիթելից, քանի որ ներսում առաջացել են արդեն ներքին շատ խռովություններ, սա լրիվ
հենց Կրեմլի տվյալ է, մարդիկ այն մարդիկ, որոնք տիրում են միլիարդների եւ բնականաբար Պուտինի միջոցով են իհարկե հասել, բայց ամեն մարդ չի որ ցանկանում է իր միլիարդից հրաժարվել հանուն Պուտինի։ Ճիշտ է, Պուտինը դեռ իրեն պահում է, ասենք, այդ բարձության վրա, չի շփվում նրանց հետ, որ նրան մահափորձ չանեն եւ այլն, բայց շատ մարդիկ արդեն հարուստներն են, դժգոհ են արգելիներս։ Դժգոհ են, որովհետև ամեն մարդ ցանկանում է ապրի, բայց Պուտինը չի թողնում արդեն վերջ, դուք իմ հետ նույն նավակում եք։ Միասին են կարող հրեշավորությունը, միասին պիտի պատասխան տանք։ Իհարկե Պուտինն էլ ընդհանուր խաղի զինվորներից մեկն է, վերևները արդեն մենք գիտենք ովքեր են կանգնած, ինչ կլաններ են կանգնած, բայց որ այս կլանները մինուս է գնում, սա երևում է անընդհատ։ Տեսեք, Ռուսաստանից փախած ոչ միայն արդեն հարուստները, փախտում են լրագրողները, փախտում են աշխարհի տարբեր երկրներ եւ հիմնականում զարմանալի է, փախտում են նրա դաշնակից եւ նրա քաղաքական ղեկավար Իսրայելը, որը Ռոթշիլդների նույնպես ենթակա Իսրայելն է, այդ կլանի, այնտեղից փորձում են Պուտինի դեմ ելույթներ ունենալ կամ կողքի երկրներից։ Իրականում ինչ է կատարվում։ Պուտինը միգուցե ինչու են նրա դեմ հավաքվել ՆԱՏՕ-ն էլ այսօր, վերջնա ժողով են անում, որ Պուտինը ընդհանուր միջազգային խաղերից դուրս է եկել։ Միգուցե եւ ես չեմ կարող հաստատել, սա հատուկ Ռոթշիլդի ծրագիրն է անում, թե վերջի պահին խելքը գցել է արդեն, նրանց ձեռքից էլ է դուրս եկել, դրա համար փորձում են նրան կանգնեցնել։ Հասկանում եք, այսպիսի բաներ միշտ լինում է, ասենք օրինակ Հիտլերն է աշխատում էր լրիվ ջհուդական ծրագրով, վերջի պահին, որ խաղից դուրս եկավ, բոլորով հավաքվեցին, նրան գահից գցեցին, մենք սա տեսել ենք։ Հիմա նույնն է սրա հետ, վերջի պահին գահից գցելուց գցում են, որոշում են գցել, թե ինչ են անում, սա կերևա շուտով։ Իսկ ինչ վերաբերում է թանկություններին թե Եվրոպայում, թե Ռուսաստանում, սա միանշանակ է, տնտեսությունները իրար հետ կապված են, էներգետիկները կապված են։ Իմիջալյոց Ադրբեջանը ինչքան էլ ցույց տա, թե Ռուսի հետ է մի կողմից Ուկրաինային զենք տա եւ այլը, նեղացած է, թե չէ, Ռուսաստանից խնդրել է, որ գազը, ռուսական գազը, որպեսզի Թուրքիայով ներմուծի Եվրոպա, իրենց կարշխելքով սրանով կազատվի սանկցիաներից, իսկ ռուսը կյանքում չի ուզում Ադրբեջանի ու Թուրքիայի հետ ինչքան էլ մոտիկ լինի, կախվածություն ունենա, որ փողը նրանցով անցնի, երբ ուզենան իրենց ասածը հաստատեն։ Սա բնական է, որ հսկա կայսրությունը նա չի ցանկանա կախվի մի ուրիշից, որը իրենից ոչ պետար, երկու երեսանի ունենք է։ Դրա համար Ադրբեջանը բավական նեղացել է, դե իմ իրենց գործն է, բայց ընդհանուր առմամբ Ռուսաստանի կործանումը համար մեկ ազդելու է իր համար մեկ դաշնակից Ադրբեջանի ու Թուրքիայի վրա, սա անխոս։ Հիմա ինչ են անում Ռուսաստանում։ Ռուսաստանում փորձում են ստեղծել են մի ընդհանուր խումբ, ինչպես ցանկացած երկրում ցավոք սրտի ասում են 35-40%-ը, այդ անուղղների վրա աշխատում են ռուսը, հաղթում է, սպանում է։ Ես միշտ ասել եմ, հիշում եք հաղորդումներ միշտ ասել եմ, ինչի է լինում, որ ասենք այն մարդը, որը չունի սեփական ուժ ու կամքի հանդեպ, նրանք Հայաստանում էլ են այդպես սիրում են, այն Բարսելոնային, երբ որ ինքը հաղթում է, հենց չհաղթում չեն սիրում։ Միշտ իբր թե ուժեղին սիրում են, Բրազիլիային, Հայաստանի հավաքականին չեն սիրում։ Այսպեսի շարունակական, այսինքն մարդկանց մի խումբ կա, որը որկրամոլ վախկոտ եւ իրենից ոչինչ չներկայացնող է, եւ նրանք փորձում են massաներին գումարվել, որպեսզի իբր ուժեղ զգան, այսինքն վախկոտությունն է ստեղծում նրանց խումբը։ Նույնը Ռուսաստանում է հիմա մեծ մաս, որ գոռում են Պուտին եւ այլն, այդ massան, նաեւ այդ ղեկավարությունը այդ թվի տակ են, մի մասը վախից, մյուս մասը այնպես, որ զոհ չգնան, բայց ինչ է սպասվելու Ռուսաստանում, ցավալի բաներ, ես ասում եմ ձեզ, որ շատ հնարավոր է Ռուսաստանում, որ արդեն փողերը վերջանա, Պուտին իր գրպանից չի տալու ժողովրդին, սկսի միջին խավի կուլակաթափությունը, ցավոք սրտի, սա եղել է 17 թվից հետո մինչև 33-35 թվականը սովետական միությունը, ինչ տարբերություն, որ հիմա չի կարող լինի, վերցնի այն մարդիկ, որոնք կապիտալով հարստացել են, տա իրեն ալքաշ ժողովրդին, թամբալ ժողովրդին, սա լրիվ հնարավոր է, քանի որ պետության ձևը արդեն դա է հուշում, եթե մարդը կարող է մի լայքի համար դատական գործ արուցվի, որ լայք է դրել, որ Պուտինը սխալ է խոսել, էլ ուր մնաց տեսնեն, ասենք լավ մեքենայով է շրջում, դեռ հիմա դրան չի հասել, բայց շուտով կգնա դրան, քանի որ Ռուսաստանում փակում է ոչ միայն դեղը, ոչ միայն սնունդը, ոչ միայն երեխայի կերը, այլև ամեն ինչը, բանկային սիստեմից սկսած երկաթ, չիփ, պլատա, մեքենաներ, ռուսական այսօրվա դրությամբ հասարակ մեքենա չի կարող արտադրի, որովհետև ամբողջ այդ պլատային մասերը, որոնք արտադրում են, վերջ, պատկանում է Եվրոպային, փակվել է, չի կարող արտադրի։ Հիմա Ռուսաստանում ինչ կա, ես որ ասում եի, ձի գնեք, այդ ես իրոնիայով չի ասում, նաև ճիշտ եի ասում,
Ձինքը կերակրեք, կգնա ավտոն S600-ով կամ X6-ով շրջեցիք որևէ տեղ։ Փչացավ մնալու եք փողոցում, այն է Ռուսաստանի պես երկիր, դա փուճուր Հայաստան չէ, որ զանգեք մեկը գա քաշի տանի։ Միջին հեռավորությունը 8-ից 10,000 կիլոմետր է երկրի։ Ո՞վ է գալու ձեզ տանի։ Սիբիրում ասենք գնացիք հազարավոր կիլոմետրեր մարդիկ չեն ապրում։ Եվ Ռուսաստանի այս վիճակը Պուտինը հասկանում է, որ ինքը պարտված է, բայց ինքը ինքնաձուկ ձգձգում է պատերազմը, որպեսզի հասցնի որևէ արդյունքի Ուկրաինան ծնկի գա եւ այլն։ Իմիջիալուց ես միշտ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, ինչքան էլ ասեք, չէ, Զելինսկին ազգի հերոս է եւ այլն, ուկրաինացի ես չեմ համարում ազգի հերոս, մի ջեհուդել նա է։ Եվ նրա խոսակցությունը, եթե դուք օր-օր համեմատեք, հիմա էլ ես միշտ ասում եմ, տեսեք, նա ասում է պետք է հաշտվենք Ռուսաստանի հետ, պետք է ինչ-որ զիջում անենք, պետք է սա անենք։ Հասկ հիշում եք Նիկոլնե մի պարոր ասում էր, դժվար է, կարող է այսպես լինի, կարող է այնպես, կուտա տալիս ու չի բացառվում, որ մի օր անի, հետո նրա հոխորտանքը ինչպես Նիկոլներ, հիշում եք, չէ, մենք Չեխոսլովակիա չենք զիջում։ Այսինքն լրիվ համակարգը համապատասխանում է, դրա համար էլ Եվրոպայի որոշ երկրներ իհարկե ռազմական օգնությունը ղրկում են, ուղարկում են, բայց ձեռնպահ են մնում ինչ-որ հարցերը։ Որովհետև անկախ նայեց, հիմա ուկրաինացի ժողովուրդը հերոսաբար դիմադրում է, այո, հերոսաբար դիմադրում է, նույնիսկ ետ է շպրտել, բնակավայրեր կան, հենց նորեն ինձ զանգի հետ, մարդիկ այդտեղից արդեն ետ են շպրտել։ Մարդիկ, որոնք 5 օր առաջ ինձ զանգում էին, ասում էին, մենք հիմա ռուսները ինչ ուզում անում են, վերացնում են, բան, հենց նոր զանգել են, ասել են, դուրս ենք եկել այդ իրավիճակից, դուրս ենք եկել, ռուսներին վտարել են, այսինքն այն... Չգիտեմ ես ինչպես բացատրեմ ձեզ, դուք հասկացեք, որ այն ինչ որ պրոռուսական ռոպագանդան ցույց է տալիս, իբր սա ենք գրավե, սա նա ենք գրավե, իրականում 6-րդ թե 7-րդ օրն է, նրանք ոչինչ չեն գրավել, նույնիսկ մի բան էլ հետ են գրում։ Ինձ թվում է սա նաև տակտիկական խաղ է, որովհետև գնում է Ուկրաինայի մաշեցման քաղաքականություն։ Սկզբում հիշում եք, լրիվ ասում են, հա, հեսա մի օրից քաշնեն 5 օրա, Պուտինը ասում էր 3 օրից քաշնեմ, ես կանեմ, ենք անեմ, 5 օրա, հեսա կգրավենք, ես կանենք, ենք անենք, 2 օր, 3 օր, 5 օր, 10 օր, ամիսը լրացավ, 31-րդ օրն է։ Դեռ ոչինչ չի գրավել։ Խարկովս ի սահմանի վրա է, չեն գրավել 80 կիլոմետր հեռու։ Հասկանում եք։ Այսինքն պատերազմը երկարատև է լինելու, ոնց որ շահելու է նա, ում ներվերը ավելի երկար է, ով ավելի շատ զենք ունի։ Անկախ նայից Եվրոպան իր խաղն է խաղում, իհարկե զոհը այս անգամ էլ գնաց ուկրաինացի ժողովուրդը, ինչպես ցավոք սրտի ցանկացած պատերազմում զոհը գնում է խեղճ ժողովուրդը, այդպես է աշխարհի դրվածքը, ցավոք սրտի։ Մեծերը իրենց խաղերը կորոշեն ինչ կանեն, հետագայում Ուկրաինան կհաղթի թե կպարտվի, սա արդի մյուս կողմն է, այսպես որ մարդիկ հազարներով մահանում են, սա է հաստ։ Ես եւ ես ամբողջ ֆոնի վրա հələ մի բան էլ բան անում, Լավրով ուզում է ցույց տա, ինչպես իր ելույթը ասաց, որ ոչ մեկը չփորձի հարավ Անդրկովկասում հանգարց ջուր պղտորը, այսինքն մենք դեռ այնտեղ կանք։ Դուք ձեր տան մեջ որոշեք, տեսեք ինչ է կանում այդ հազարներով մարդիկ ժամ-ժամ փախտում են։ Նոր մնացածի հարցը լուծեք։ Իմիջիալոց այս ճգնաժամը, որ ասում են Հայաստանի վրա կազդի, իհարկե Հայաստանը որպես փոքր երկիր ԵԱՏՄ-ի վրա ազդում է, բայց ոչ այնպիսի մասշտաբներով, ինչ որ ասենք Ղազախստանի, Ադրբեջանի կամ մյուսների վրա։ Ինչու՞ բացատրեմ։ Այն երկիրները, որոնք իրենց ամբողջ տնտեսությունը դրել են նավթի վրա, օրինակ Ադրբեջանը համարվում է աշխարհի ամենամեծ պետություններից մեկը, որի մեծ պետություններից մեկը, որը նավթի վրա է դրել տնտեսությունը, այսինքն նա ոչինչ չունի, նավթը ծախում ստանում է, ինչպես Ռուսաստանը, ինչպես նաև Ղազախստանը։ Հիմա այդ բոլորի ընդհանուր ուղիներն էլ Ղազախստանի նմանավան, հատկապես կախված է ռուսներից, քանի որ Ղազախստանին ռուսները չթողեցին Ադրբեջանով շատ չնչին նավթու գազը տալիս, 99%-ը քաշման Ռուսաստանով դեպի Դոնով, որ անցնի, Դոնի մոտ այդ գազամուղով Եվրոպա գնա, դեպի Ուկրաինայով եւ այլն։ Դրա համար էլ հիմա նոր գազամուղ չէ սարքի, Ադրբեջան ընկելա, ոտ ու ձեռ տվեք, ես կծախեմ Եվրոպային, բայց երեք մի երկու խոսի են երևի Եվրոպայից շատ կոպիտ ասա Ադրբեջանին, որովհետեւ Եվրոպայից գնաց մեսիջներ, որ ձեր տեղը մնացեք, Ադրբեջանը բարձրացան հայտարարել, որ մենք այնքան քիչ նավթ ու գազ ունենք, նույնիսկ եթե Ղազախստանն էլ միանա մեզ, մենք չենք կարող Եվրոպայինը ամբողջ գազը ապահովել, չնայած մենք կապահովենք մենակ Ալբանիան, Սերբիան, Հունաստանը, Բուլղարիան, վերջ։ Այսքանով ավարտվեց։ Մի մասը կարող ենք։ Հա, չեմ ասում աղքատացան, բայց հասկացեք, հասկացրին, որ Գերմանիա կամ Իտալիա, այդ հզոր երկրների, Ֆրանսիա, Նիդերլանդներ, որոնք գիգանտ են Շվեյցարիա, մյուսների գազը ոնց եք փակել, որ այդքան լոպազանում եք, մնացեք ձեր տեղը։
Դրա համար սրանք ծայները կտրեցին շատ եղեցիկ կերպով։ Ինչ կսպասվի իրենց, սա ժամանակը ցույց կտա։ Ժամանակը ցույց կտա, որովհետև նրանք արդեն ամբողջ չափերը անցնում են, այս ամբողջ խաղի մեջ փորձում են իրենց ապուշ երկրներով թուրքն ու ադրբեջանցին մի փոքր, մի յուղ բռնեն, մի 100 մետր էլ բռնեն, որ հետո բանակցությանը դնեն սեղանին։ Սա է նրանց ուզածը։ Իսկ ինչ անում Պուտինը։ Նախ ասեմ ձեզ, որ Ռուսաստանի պետության այս ընդհանուր իրավիճակը, այս խառնաշփոթ իրավիճակին գորոսները, այդ մասսաների ղեկավարում ամբողջները խելագարված Չարենցի ասած դրանց ղեկավարումը շուտով կվերջանա, որովհետև վերջանում է նաև սննդի այն պաշարները, որոնք գնել են ժամանակին Էժան։ Հիմա արդեն Ռուսաստանում թեկուզ ասենք հայտնվել է շաքարավազական, բայց 5 անգամ տանկ, 6 անգամ տանկ։ Իսկ տոշակը մնացել է նույնը, իսկ նրանք, ինչպես հայտարարում են, ռուսը միշտ էլ ռուսը տենց է եղել։ Խորհրդային միության ժամանակ ով կհիշի Ռուսաստան ոչ թե Մոսկվան, որ գնում էիք նույնիսկ Սիբիր, բան ռուսը մի հատ կիլկա էր առնում, մի հատ օղի, վերջը տենց էլ ապրել է։ Ասենքան ռուսի համար ոչինչ չի փոխվում, այն մասան, որը միշտ եղել այդ ալքաշ ու անաշխատ, դրա համար ոչինչ չի փոխվում։ Այն միջին մասան, խելացի մասան, ովքեր որ սկսել էին լավ ապրել, մի քիչ աշխարհներ տեսնել, նրանց համար է ցավալի լինում։ Նրանք է տարբեր ճանապարհ կգտնեն երկրից դուրս գալու։ Սա ընդհանուր տեսությունն է իրավիճակի, որ այսպիսի իրավիճակի, այս պայի դրությամբ կավարտվի ՆԱՏՕ-ի ժողովը, Երևան ինչ են նախատեսել և ինչ պատիժ կտան Ռուսաստանին։ Հիմա ասեմ մի փոքր պատմական անցյալին, որպեսզի տեսնենք, թե ռուսազգը բացի նրանից, որ բոլոր ազգերին, հայերին կոտոր է սա նրան, ինչպես է նաև մյուս ազգերին փորձել իրենով անել։ Նախ ես միշտ ներկայացրել եմ, որ Ռուսաստանը փորձել է ցանկացած ազգի կամ հարևան ազգերի միշտ իրար կռվեցնելով, իրար մեջ կռվացնելով, նույնիսկ իր կայսրության կազմում վերացնել, կիսել, որ տիրել։ Սա հայտնի է նաև հայ-թաթարական ի նկատում ես քոչվոր ադրբեջանցի կոչվողների կռիվը 1905 թվականին, այդպիսի հազարավոր կռիվներ չեչենների, ինգուշների, դաղստանցիների, ես իմ կալմիկների միջև ես անդրադարձել եմ նաև, հիմա կանդրադառնամ նողայների պատմության մասին։ Նախ ովքեր էին նողայները, նրանք մոնղոլական ցեղերի մի մասն էին, ազգությամբ մոնղոլա, այդպես խառը, չինգիզիտներ, մի խոսքով, ինչպես ասում են նաև ղազախներին, որոնք ընդհանրապես կապ չունեն օղուզ ցեղերի հետ, որոնց մի մասը նաև դառան թուրքերի, իսկ հիմա օղուզները չեն համարում իրենց թուրք, հատկապես ուզբեկները, որոնք ամենահինասն են, նրանք չեն ընդունում, որ իրենք թուրք են։ Սա մի հատ լավ էտապ է անցել, որ ուզբեկները վերջերն եկել, որ հա մենք խոսում ենք ինչ-որ նմանություն կա լեզվի, բայց մենք թուրք չենք։ Այս ազգությունը ապրել է ոսկե հորդայի տարածքում, կարճ ասեմ տարածքը, հետո ես անպայման ներկայացնում եմ այն կապը, որը կա ընդհանուր պատմության մեջ։ Պատմությունը կարճ կներկայացնեմ։ Ազգի նրանք մոտ 10 առաջին անգամ 14-րդ դարում մոտարապես նրանց ղեկավար Նոգայը, անունը Նոգայ է լինում, նրա կողքերը հավաքվում են իրեն ենթականները նույն ցեղից և սկսվում է, ստեղծվում է Նոգայ ազգությունը, այսինքն ազգություն չէ, ենթաազգություն, խում, ոնց որ ազգանունի հետևորդներ, Նոգայյաններ, այսպես ասեմ, հայկական ձևով, էլի, ոնց որ իշխանական տոն ասենք կամսարականներ, նույնն էլ Նոգայյաններ, այսպես է լինում, ժամանակի ընթացքում, որ կարողանում է Նոգայը լինել ավելի առաջամարտի քաջ և կարողանում է քաղաքական որոշումներ անել, նա ընդհանուր առմամբ իր ծաղկումը լինում է այն ժամանակ, երբ որ նա դաշտի ղփչախի և ղազախական ցեղերի միջև, չինգիզիտների միջև նա ստեղծում է մի ինքնավար միություն ոսկե հորդայի կազմը, որը մոտավորապես այսօրվա դրությամբ բավական մեծ տարածք է, եթե նայենք բավական մեծ տարածք կվերցնել, մոտավորապես 4-500 քառակուսի կիլոմետր, Կասպի ծովի հյուսիսային մասը դեպի Ռուսաստան, նույնիսկ ավելի շատ մինչև Ռաստով, մինչև արդեն Ղրիմի խանության վերևի մասը դեպի Ուկրաինայի կողմ, նույնիսկ փորձ են կատարել հարձակվել Մոսկվայի վրա, իհարկե ես կարճ կպատմեմ այս մասը, երբ որ Մոսկվայում ռուսները կռվեցին այդ հանրահայտ իրենց ասելով Կուլիկովա, որը սուտ էր, ես ներկայացնել եմ, այդ պատերազմում թախտամիշը, որ պարտվում է, գալիս է Նողայների մոտ, եւ ընթացքում Նողայները, որ զգում են, որ թախտամիշը պետք է վերացնի, ոսկե հորդայի խանը, նա փախնում է Ռեջ Պոսպոլիտա, այսինքն այսօրվա Լեհի լիտվական պետություն։ Եվ այդ կայսրությունից հետո լեհներն ու լիտվացիները զորքով ուղարկում են սրան, արդեն լեհ լիտվական կայսրությունը որպես է, նա էր խառնվում արդեն մոնղոլների Ռուսաստանի խաղերին, նա որոշում է զորքով գահին նստեցնել թախտամիշին, որը 16 պատերազմ
տալուց հետո սպանվում է մի խոսքով հենց նողայների ձեռքով։ Նողայները հզորանալով տարածքը հյուսիսային Կովկաս այդ բարեբեր հողերը մինչև այսօր Կրասնադար եւ այլն տիրելով բավական ուժեղանում են, բայց այստեղ ի հայտ է գալիս ռուսական Իվանահեղը եւ նա փորձում է ինչպես միշտ, ինչպես այսօր են անում ռուսները, ինչպես տարերով են արել, փորձում է հետաքրքիր ձևով նողայներին իր կողմը քաշել։ Ինչ է անում նա։ Նա վերցնում է նողայական մի խմբի, նրան շատ լավ վարձատրում է, նրան տալիս է ռուսական բնակչությամբ գյուղեր, մոտապես 9-10 իշխանի եւ նրանց ասում է միայն կռվեք դուք ռուսների հետ, երբ որ պատերազմ լինի։ Իհարկե ու շատ քիչ զորք է ուզում, մո նողայներից նա ընդամենը ուզում է 2000 հեծյալ, վերջ։ Ուղղակի սա ցույց է տալիս նրանով, որ ցանկացած պատերազմի ընթացքում էլ առաջամարտիկ է գցում նողայներին, որ ցույց տա, թե տեսեք, մեր զորքերում ոչ միայն ռուսներն են, այլև այլ ազգիներն են։ Եվ նողայներն է, որ խիզախ կռվողներ են եղել, կռվում են հասկանալով, որ ռուսը շատ փող է տալիս եւ այլն, ինչպես ցավոք սրտի հիմա Հայաստանում են անում, ինչ տարբերություն, իշխանիք չեն անցած պատգամավոր, այնքան ես իմ սև շունեն միտեղի գործատերին եւ այլն, փող է տալիս սրանց, սրանք սկսում են ավելի շատ ընկնել իրար մեջ ու ասում է, եթե դուք փորձեք նողայների պետության մեջ ստեղծել հեգեմոնիա, այսինքն ամբողջը վերցնեք ձեր ձեռքը, ես ձեզ կտամ թակավորություն առանձին, մի խոսքով ճիշեք ինձ դաշնակից, այս իշխաններն է, դե իշխանա տենչ, ոնց որ հիմիկվա Հայաստանի դավաճաններն են Ռուսաստան ապրող Մոսկվայի ստրուկները, սկսում են պատերազմներ անել եւ նոգայական պետությունը բաշխանում է մեծ, միջին ու փոքր, փոքրը դա Ստեպնոյի, այսինքն տափաստանայինն է, որը Ղրիմի վերևի մասն է եւ Ուկրաինայի մի փոքր մասը, այսօրվա Խերսոնի այդ տեղ են բնակված լինում, առաջին հենց հարվածից հետո ռուսների օգնությամբ սկսում են ջարդել հենց ամբողջ միջին այս Ռաստովի եւ մինչեւ Կասպիցով ընկած հատվածը, հետո սկսում են նրանց օգնությամբ արդեն հյուսիսից էլ, որ մինչև այդ հյուսիսը մեծ նողայների օգնում են իբր թե որ հարցակվի Կազանի վրա, այսպիսի բան պատմության մեջ գրած չի, որ ռուսները այդ թաքցրել են, նրանց են դավաճան Կարամյազինը, որ գրել է ռուսական պատմությունը եւ փոխել է, գրում է թե իբր թե Իվանահեղը մենակով է, չէ՞ գրավել Կազանը, բայց մենք գիտենք, որ Կազանի գրավնան հիմնական դերը խաղացել են ոչ թե ռուսները, այլ նողայները, մյուս ազգերը, ինչպես նաև հայերը, որոնք ես արդեն պատմել եմ, Գրիգոր Լուսավորիչ դրոշներով գնացել են, իսկ Կազանի ամրոցների վրայի հայ հրանոթավորները հրաժարվել են կրակել եւ դրա համար բոլորին ցած են գցել ամրոցի պարիսպներից, իսկ նրանք հրաժարվել են կրակել հայկական Գրիգոր Լուսավորիչի վրա։ Եվ դրա համար էլ հիշեցնում եմ սա ուղղակի Կրեմլի 7 գմբետներից մեկը, որ սարքված է, կոչվում է Գրիգոր Լուսավորիչ հայ։ Ի պատիվ հայերի սարքել է Իվանահեղը, մինչև այսօր ոչ մեկ չի գիտի։ Ով գիտի, գիտի, ով ոչ, ոչ, Կրեմլի կենտրոնում։ Ինչև է, այս զորքերի մեջ նաև եղել են նողայները։ Նա համոզում է, որ իրականում նողայները կան օգնելու իրեն, բայց մյուս իրեն ենթակա նողայներին բաժանել, որ տիրես, հրամայում է, որ կոտորեն սրանք, երբ որ սրանք դուրս են գալիս երկրից, նրանք մտնեն կոտորեն իրենց ազգին, որպեսզի իշխանությունը վերցնեն։ Այսպիսով նա գեղեցիկ կերպով մեծը վերացնում է, մնում է փոքրը, փոքրն է վերացնում են արդեն Եկատերինայի ժամանակ, երբ որ Ղրիմը գրավում են այդ նողայական պետությունը, բայց ինչպես վերացնել այդ ազգը, որը բավական արդեն մեծ թիվեր դառը, մոտ 2-3 միլիոն, իսկ Ռուսաստանը ժամանակ 25 միլիոն էր, ինչպես եւ Չերկեզները։ Ինչ է որոշում նա անել, նա նողայներին արդեն զգում է, որ նրանք վտանգ են ներկայացնում, փորձում են նողայներին, ինչպես հայերին, Ղրիմից գաղթեցնել եւ բնակեցնել Կովկասում։ Երբ որ նրանցից արդեն սկսում են ապստամբել, հասկանում են, որ ռուսները իրենց խաբել են, Պոտյոմկինին Սուվորովի ծրագիրներ լինում, գաղթի բացվում է, սկսվում են ապստամբություններ եւ ռուսական զորքը, հասկանալով, որ արդեն ելք չունի, սկսում է կոտորել, ուղղակի երեխա, կին, բոլորին սկսում է կոտորել, հասկանում եք, չէ՞։ Կոտորած է սկսվում նողայիների, կոտորած է սկսվում է, նրանք իրենց են վերցնում կալմիկական կամ օրիաթական ցեղերին, որոնց մասին ես խոսել եմ, կալմիկները նույն մոնղոլներն էին, Չինգիզի հաջորդները, ինչպես նաև օրիաթները նույն անունն էր, եւ նրանք ջունգարների հետ եղբայր են, իսկ այս կալմիկներին նույնն են անում, քանի որ նրանք եկել են եւ բնակվել էին Կասպիցովի մի փոքր հարավ մինչև այսօրվա Դաղստան, այսօր եկա կալմիկական հանրապետությունը, սակավաթիվին այն ժամանակ կալմիկները բավական էլի ուժեղ կռվող էին, դե մոնղոլական ցեղերն էին, սրանց էլ հրարում են, ասում են, թե այս մոնղայները ձեր ազգին ջարդեցին, տեսակ ձեր պետությունները վերացրեցին հորդա, զենքը ամեն ինչը տալիս են սրանց, ասում են սպանեք նողայիներին,
Հասկացաք, չէ՞։ Եղբայրասպան պատերազմի դեպքում էլ կալմիկները սկսում են վերացնել, նողայների պետությունը վերացնում են։ Հետագայում զգում են, որ նողայների քանակը արդեն հասցրել են 400 հազարի մի քանի տարում, 2-3 միլիոնից։ Նողայներին ստիպում են գաղթել տափաստանները, Դաղստանի հյուսիսային մասը, տափաստանները, հիմա այնտեղ կա նողայական փոքր մի քանի հազար քառակուսի կիլոմետրի վրա կա փոքր մի նողայական շրջան։ Վերջ, այսօրվա դրությամբ նողայների թիվը ընդամենը 120-130 հազար է, ձուլել են բոլորին, նույնիսկ մի երկու տարի առաջ մեծ ցույց եղավ, որ նողայների հողերից է կտրում Թայսեն Չեչեններին, և նողայները ստիպված հասկանալով, որ այն չինգիզիտներ, նրանք նույնպես չինգիզիտ էին, հասկանալով, որ այդ ընթացքում, հասկանալով, որ արդեն իրենց կոտորում են և կալմիկներին խորհուրդ են տվել, որպեսի վերացնեն, խորհուրդ չէ, զենք են տվել և ուղել են, որ վերացնեն այդ ազգը, ընդունում են մամետականություն և Չեչենների, դաղստանցիների, լեզդիների օգնությամբ կարողանում են, իսկ կալմիկները մինչև այսօր բուդդա են, կարողանում են պաշտպանվել, որ կալմիկները իրենց չկոտորեն։ Տեսեք, այս ամբողջը կատարվում է կայսրության մեջ։ Ցանկացած կայսրություն, երբ որ գրավել է որևէ երկիր, ներս է կյանքում պատերազմ չի եղել։ Օրինակ, երբ որ բրիտանական կայսրություն է եղել, կյանքում Լոնդոնի, ասենք ու Բրիզբենի մեջ պատերազմ չի եղել, արդեն կայսրություն էր։ Ֆրանսիական կայսրությունը, որ հաստատվեց Փարիզի ու Մարսելի մեջ չկար, գերմանական կայսրությունը, որ հաստատեցին արդեն Բերլին ու Մյունխենը իրար հետ չեն կռվել եւ աշխարհի ցանկացած թե։ Տիգրանի կայսրության մեջ չի եղել, որ Արտաշատը հարձակվի Տիգրանակերտի վրա կամ Հակառակը։ Որ մեկ ասեմ, չինասական կայսրության մեջ ոչ մի տեղ, սա միայն ռուսների մոտ էի լինում, որ ազգամիջյան պատերազմներով մինչև վերջ քանդում էինք իրեն։ Ահա այսպիսի եղբայրասպան պատերազմի մոտիվը նրանք վերցրել են գործ։ Ես խոսել եմ թե հայ-թաթարական կռվի մասին կայսրության մեջ, թե օսետների, թե չեչենների, ինգուշների, վրացիների, եսիմ հիմա խոսեցի նոյխայների, կալմիկների, ինչպես նաև ղազախների, թուրքմենների, ղարափափախների, կարակալպակների, այլ լեզվով ասած, խոսել եմ յուկադիրների, յակուտների, Չուկչաների, մի խոսքով, խանտիների, մասիների, ահա այս ձևով կայսրություն պահելը, այս հրեշի կայսրություն սատանայական պետություն, հարգելին ես մինչև այսօր, վերջը եկել է, սա տևել է, այս ամբողջը տևել է 600 տարի, 600 տարվա մեջ մաղվել ու գնացել են հազարավոր ազգեր, ու փառք Աստծո հայը գոյատևել է նրա համար իր մշակույթի, իր կրոնի, իր լեզվի, ես երեք բանն է, որ հայի մոտ մնացել է։ Եվ իհարկե խիզախությունը, որը հայերը միշտ ցույց են տվել։ Իսկ այս պատերազմը հայերը չեն պարտվել, հայերին ծախել են։ Ծախել են ներքին թուրքերը ու աշխարի 6-7 հազար պետությունները։ Հայ զինվորը չի պարտվել։ Պարտված զինվոր չի եղել։ Հերոսաբար ջահել տղաները կանգնել են հայրենիքի համար պատանի 17-18-19 տարեկան տղաներ, 18-19։ Ու դրա համար հայի ոգին չի կոտրվում։ Չի կոտրվելու, Արցախել գազը անջատեն, չի կոտրվելու։ Արցախցու հոգին չեն կոտրելու, Արցախը կյանքում չի նվաճվել, ոչ մեկ Արցախի տեր չի եղել։ Ոչ մեկ, ու չի էլ լինելու։ Սա թող մտներից անեն Հայաստանին է նույնպես։ Պրծավ այդ ժամանակը, երբ որ փորձեցին եղերնի միջոցով ջուդա թուրքականները որևէ բան անել։ Չի լինելու։ Հիմա հերթի իրենց կործանումն է, որը ի ուրախություն մեզ Աստված օգնելու է, մենք կտեսնենք ու շուտով։ Ես հավատում եմ դրան։ Այսքանով ուզում եմ ավարտել հաղորդումս, մաղթում եմ հայ ժողովրդին լավագույնը, մեր զինվորներին բարի ծառայություն, սամաններին խաղաղություն, գերիներին շուտ վերադարձ, խոնարհվում եմ մեր հայ մայրերի առաջ և մեր ներքին ու արտաքին թշնամիները մինչև վերջին սերունդը պետք է վերանան։ Ամեն։